Պարոն Սարգսյան, Թբիլիսիում տեղի ունեցած եւ ընդհանրապես վրացական մյուս համայնքներում տեղի ունեցած թիմ ընտրությունների ֆոնին բողոքի ակցիաներ են եղել, իշխանությունները հայտնում են բախումների մասին լրատվամիջոցները նշում են, որ փորձել են նախագահի նստավայր մտնել եւ այնուհանդերձ այդ ֆոնին, դժգոհությունների ֆոնին իշխող վրացական ուժը ոչ միայն մայրաքաղաք Թբիլիսիում, այլ նաեւ մյուս խոշոր քաղաքներում հաղթում է ընտրություններում։ Դուք ինչպես եք սա մեկնաբանում, ինչ է տեղի ունենում Վրաստանում։ Դե պետք է ֆիքսենք ոչ թե հաղթում է, այլ գրանցում է հաղթանակ, որովհետև տեղ մի փոքր տարբեր է։ Հաղթող կուսակցությունը երբևիցե չի հանդիպում նմանատիպ բողոքի ակցիաների։ Ավելի քան 2 տարի այս պատմությունը տևում է եւ ակնհայտ էր, որ բողոքի ակցիաները, որոնք Ռուստավելու պողոտայում չէին դադարում տարուց ավել, իրենք ինչ-որ մի կերպ պետք է արտահայտվեն։ Վրաստանը ցավոք սրտի ժողովրդավարությունից հետ է կանգնում եւ գնում է դեպի ոնց ասենք, սովետական միություն, վերադառնում է այնտեղ, որը ինքը այն փուլը, որը ինքը ոնց որ թե բաց թողեց, այսինքն քիչ թե շատ հիբրիդային ժողովրդավարություն, որը մեզ մոտ կար Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, այսինքն այնտեղ ժողովրդավարությունը մենակ անվանումն է, որ ձևական ինստիտուտները պահում են ընտրություններ, հարցումներ, թիմ ընտրություններ, խոշոր բաներ, դեբատներ, տպավորություն են ստեղծում, դրսի համար պատկեր են ստեղծում եւ այդ պատկերի ֆոնին ընտրությունները մեծ հաշվով ադմինիստրատիվ ռեսուրսի կամ ոչ այդքան ողջունելի մեթոդներով գրանցելով որպես հաղթանակ իշխանությանը մնում են իշխանության, շարունակաբար մնում են իշխանության եւ այս ամբողջը ավարտվում է, ինչպես մենք գիտենք, տարբեր տեսակի հեղափոխություններով։ Լինի դա Մայդան, լինի դա Թավշյա հեղափոխություն, լինի դա այլ դրսևորումներ, բայց ամեն դեպքում մենք ունենք այն ինչ ունենք, Վրաստանը հետ է կանգնել ժողովրդավարությունից եւ Վրաստանը գնում է դեպի 2005 թիվ, բայց արդեն ոչ թե Սաակաշվիլիով, այլ պատկերացրեք, որ Սաակաշվիլի չկա։ Այդ փուլը իրանք բաց էին թողել զարգացման մեջ, հիմա պետք է այդ փուլով անցնեն, ցավոք սրտի, մեզ համար ցավոք սրտի իհարկե, դա նաեւ կարա ազդի Հայաստանի տնտեսական զարգացման վրա եւ Հայաստանը որպես այդպիսին կարող է որոշ բացասական հետևանքներ զգա։ Չէ, մնացածը սպասելի էր, ոչ մի անսպասելի բան չկա ինձ համար։ Կոբախիձեն Մայդանի հետ է համեմատել տեղի ունեցողը, նշելով, որ փորձել են հեղաշրջմամբ տապալել կառավարությունը, դա արդյոք Մայդանին նման է։ Ոչ։ Մայդանը տեսեք, Մայդանը որպես գաղափարախոսություն ինքը հակառուսական էր։ Այսինքն Մայդանը սկսվել էր այն պահին, երբ Յանուկովիչի կառավարությունը, ինչպես նաև Սերժ Սարգսյանը որոշեց, որ ինքը հրաժարվում է դեպի Եվրոպա գնալուց եւ գնում է դեպի ռուսական մոդել։ Այդ պահին ինքը դրա համար էլ կոչվում էր Եվրոմայդան, այսինքն առաջի Մայդանը թողենք Յուշինկոյի ժամանակվա, երկրորդ Մայդանը դրա մասն է, դա Եվրոմայդան է։ Դա Սահմանադրության մեջ գոյություն ունեցող կետը, որը որ կար Ուկրաինայում եւ կա Վրաստանում, որ այդ երկրները գնում են դեպի ՆԱՏՕ եւ Եվրամիություն, ինքը հակասահմանադրական գործողություն արեց Յանուկովիչը։ Դրա համար Եվրոմայդանը որպես այդպեսին իրավաբանական եւ մեծ հաշվով քաղաքական տեսանկյունից հիմնավորված գործողություն էր օրենքը պահելու, այսինքն սահմանադրության տառը եւ ոգին ապահովելու։ Այնինչ հիմա մենք Վրաստանում ունենք, Վրաստանում թիմ ընտրություններ են։ Վրաստանում հասարակ դրսևորում է կապը կորցրած իշխանության, իրականության հետ կապը կորցրած իշխանության, որը ամեն կերպ ուզում է վերարտադրվի։ Եվ այստեղ Մայդանը որպես այդպեսին երևի թե օգտագործվում է ավելի շուտ ռուսական տեսանկյունից, որ Պուտինն էլ մեկ ասում է, ուզում եք ինչպես Ուկրաինայում, Մայդան, բան է, այդ տեսակետներ են, որ բողոքի ակցիաներ են։
բայց բողոքում են Վրաստանում մարդիկ բողոքում են անարդարության, կեղծված ընտրությունների դեմ, ընդհանուր իրավիճակի շատ վաղուց արդեն իրականացված եվրոպական ուղուց հրաժարվելու դեմ հիմա չի դա կատարվում, հա, ասենք Եվրոմայդանը հենց կատարվեց եղավ, իսկ Վրաստանում այդ տևում է տարուց ավել։ Սրա մասին է խոսքը։ Սա ինչի կհանգեցնի Վրաստանի ապագայի հետ կապված ինչ իրավիճակում կհայտնվի Վրաստանը։ Շատ վատ։ Ոչ մի դրական ես բան չեմ տեսնում։ Վրաստանում կա շատ գումար, փող, cash։ Դա կապված է թե Ռուսաստանի համար ստվերային այդ իմպորտ ապահովելու, հա, այդ ապրանքաշրջանառություն, թե Ադրբեջանի համար տրանզիտային գոտի հանդիսանալու, թե Հայաստանի համար տրանզիտային գոտի հանդիսանալու, թե Թուրքիայի համար օֆշորային գոտի հանդիսանալու։ Այսինքն Վրաստանում կա շատ փող։ Եվ Վրաստանը, քանի դեռ այդ գումարը կա, այդ քեշը կա, Վրաստանին ոչ մի լավ բան չի սպասվում։ Վրաստանը շատ նման է Լիբանանին 70-ականների, այսինքն կան տարբեր էթնիկ, քաղաքական, գաղափարախոսական խմբեր, տարբեր կերպ վերաբերվող վրացական, չգիտեմ, պատմությանը, պետականությանը, Վրաստանի տեղին եւ դերին միջազգային հարաբերություններում Լիբանանում, մինչեւ բան 74-76 թիվ, մինչեւ քաղաքացիական պատերազմ։ Սրա մասն է խոսքը, որ մենք ունենք մի իրավիճակ, որ ցավոք սրտի դա այդպես է, որ չկա համընդհանուր պատկերացում Վրաստանի զարգացման մասին չկա, եւ սա կապված է նաեւ նրա հետ, որ Վրաստանում մենք ունենք այդ էթնիկ բազմազանությունը, որը երբևիցե չի տեսեք, էթնիկ բազմազանությունը ինքը իրանով լավ բան, բայց էթնիկ բազմազանությունը երբ դու ունես ոչ թե փոքրամասնություն, այլ օրինակ կոմպակտ բնակվող ադրբեջանցիներ, որոնք նաև գտնվում են Բաքվի ազդեցության տակ, դա վտանգավոր է Վրաստանի համար։ Դրա համար Վրաստանը պարտավորություններ ունի եւ ստիպված է շատ մեծ ուշադրություն դարձնել նմանատիպ կոմպակտ բնակվող խմբերի կայունությունը ապահովելու, որ հանգարց չվերածվի ինչ-որ մի վատ բանի։ Դա ակնհայտորեն պահանջում է ռեսուրս, շատ ավելի շատ ռեսուրս, քան եթե խոսքը գնար բացառապես ինչ-որ ռեգիոնի եւ մայրաքաղաքի կոնֆլիկտի մասին։ Բացի դրանից, թե Վրաստանը ունի գրավել տարածքներ Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը օկուպացնում է Վրաստանի մոտավորապես 20%։ Խոսքը Աբխազիայի եւ Հարավային Օսեայի մասին է։ Ընդ որում, եթե Աբխազիայում քիչ թե շատ շփման գիծը, սահմանագիծը կայուն է, Հարավային Օսեայում այդպես չի։ Հարավային Օսեան ոչ թե լեռներով անցնում այդ շփման գիծը, այլ ինչ-որ դաշտերով եւ գյուղերի մեջով։ Եվ ժամանակ առ ժամանակ ռուսական օկուպացիոն զորքերը մի քիչ առաջ են գնում։ Հասել է նրան, որ Բաքու-Ջեհան նավթամուղի մոտավորապես 12 կիլոմետրը, եթե չեմ սխալվում, հիմա արդեն անցնում է Ռուսաստանի կողմից օկուպացված տարածքով։ Այսինքն այդ նավթամուղը, որտեղով որ անցնում էր, դա Վրաստան էր, բայց ռուսները օկուպացրել են։ Ինքը դարձել է, ասենք, հիմա օկուպացված է։ Այսինքն այս համալիրը խնդիրների ինձ թույլ չի տալիս ենթադրել, որ քեշի պարագայում, կոռուպցիայի հանդեպ պատմականորեն եւ մշակութային դրական վերաբերմունքի պարագայում, օկուպացված 20%-ի պարագայում, բազմաթիվ էթնոկոնֆեսիոնալ եւ սոցիալական խնդիրների պարագայում, Եվրոպայի դեմ ժամանակ առ ժամանակ հայտարարությունների, որտեղ Եվրամիությունը միակ ուժն էր, որ կարող էր կայունացնել Վրաստանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էլ հարաբերությունները շատ վատն են, որտեղ այնտեղ էլ հանրապետականները Մակեյնի օրով շատ բան արեցին Վրաստանի համար, հիմա ոնց որ հանրապետականների կողմից Ամերիկայի դա գնահատվում է այս Իվանիշվիլի արածը որպես դավաճանություն։ Այսինքն բոլոր տեղերից բացասական սիգնալներ կան։ Այս բացասական սիգնալների պարագայում Վրաստանը կարողանում է, այլ եմ ասում, ինչ որ մի կերպ Իվանիշվիլին կարողանում է կայունություն պահի, այդ քեշի բանը, ինքը քեշ է բաժանում։ Եվ նման վիճակում ես չեմ տեսնում դրական զարգացում։ Ինչով կավարտվի, մեծ հավանականությամբ հերթական բողոքի ակցիաները կարան վերածվեն շատ ավելի ծանր, ծեծու ջարդի եւ ընդհուպ մինչեւ ընդհարումների չի բացառվում նաեւ զենքի կիրառմամբ,
Կամ հերթական հեղափոխության, որը Վարդերի հեղափոխությունն եղավ Սաակաշվիլի ժամանակ, ուղղակի Վրաստանի ընդդիմությունն շատ տրոհված է։ Իրանք էլ իրար այդ լեզու չեն գտնում։ Այնտեղ բավականին մեծ զանգված կա, որը ատում է Սաակաշվիլին, մի զանգված կա, որը սիրում է Սաակաշվիլին, սրանք ատում են, որ ասում եմ, զզվում են բոլորը, սիրում են 4 հոգի։ Մոտավորապես այտենց իրանց մոտ այդ ընդդիմությունը էլի տրոհված է եւ պետքա չմոռանալ, որ իրանք էլ գտնվում են մշտական ռուսական ճնշման եւ հիբրիդային պատերազմի, հիբրիդային ազդեցության ներքո։ Այսինքն, եթե դրական բան եք սպասում, չէ, ցավոք սրտի չեմ կարող նման բան ասել։ Մենք պետքա տեղավորվենք նրա հետ, որ նրանցում, որ Վրաստանը շարունակելու է մնալ ոչ այդքան կայուն կետ։ Դա ինչ ազդեցություն ու հետևանքներ է ունենալու Հայաստանի համար։ Սրանից դեն ոչինչ, այսինքն հիմա ինչ ունենք դա է։ Սրանից ոչ են կողմ, ոչ էս կողմ, ոչ ման չի փոխվել։ Մենք ունենք 44 օրյա պատերազմ, որի ընթացքում Վրաստանը մեզ թույլ չտվեց ոչ մի փամփուշտ բերենք։ Ну, գոնե որ պաշտոնապես չնայած մենք բոլորս գիտենք, որ օրինակ չհերկված տվյալներով Ադրբեջանին ամեն ինչ թույլ էր տրվում ու առնվազն օդային տարածքը տրամադրվում էր։ Իսկ մեր դեպքում չի տրամադրվում։ Այդ սրանից դնելու Տնտեսական առումով հաշվի առնելով, որ մի շրջան կոնյակի ծաղիկների համար էր խնդիր ստեղծել։ Դա շատ ավելի պրագմատիկ է եւ կոնյակը տեսեք մեծ հաշվով եթե մենք խոսում ենք պարկեշտ արտադրողների մասին, մեզ մոտ կոնյակի, խնդիր չի առաջացել։ Խնդիրը առաջացել այն արտադրողների կամ այն անվանումների հետ, որոնք ну մի փոքր նման մենք չենք սպառում, լավ ասած ասեմ։ Հայաստանում դրանք չեն սպառում։ Նենց թողենք այդ թողենք մի կողմ։ Ինչ վերաբերվում է համընդհանուր իրանց կանգնացնելուն, շատ հաճախ դա արվում է Ռուսաստանը քողարկում է, իր պահանջով է արվում եւ դրա դիմաց նաեւ վրացական որոշ արտադրողներին, որոնք ենթադրաբար կապնված են նաեւ որոշ դեպքում վրացական վերնախավի հետ, ну դրա դիմաց թույլ են տալիս իրանց ապրանքը ներմուծել։ Հաշվի առնելով, որ ինչպես հայտարարում են իշխանությունները, իրենց Հայաստանի իշխանությունները, ցանկանում են Եվրամիության անդամ դառնա Հայաստանը, այս կողմից կա ընկալում, որ պետք է դա միայնակ չլինի, այլ հարևան պետություններից մեկնումեկի հետ, գիտենք Թուրքիան է թեկնած ու Վրաստանն էր մինչ այս այդ ուղղությամբ աշխատանքներ տանում, բայց վերջին զարգացումներից հետո ոնց որ եւս հետ քայլ է արել։ Միշտ ընկալումը Հայաստանում եղել է հաշվի առնելով Թուրքիայի պարագան, ընկալումը եղել է, որ Վրաստանի հետ մենք այդ գործընթացին մասնակցենք, Վրաստան-Հայաստան միասին։ Այս առումով Հայաստանի համար արդյոք դռներ փակվում են, թե ոչ։ Ոչ։ Ժամանակները փոխվել են, այս տրանզիտը, տրանսֆորմացիան ընդհանուր առմամբ թե տնտեսական, թե քաղաքական, թե հասարակական, post տեղեկատվական աշխարհում, այդ ֆիզիկապես սահմանի առկայությունը որից բան չի նշանակում։ Մենք ԵԱՏՄ-ի հետ ընդհանուր սահման չունենք։ Դա նույն կերպ կարա լինի Եվրամիության հետ չունենանք ինչ։ Բայց ի տարբերություն օրինակ ԵԱՏՄ-ի, Թուրքիան եւ Եվրամիությունը համընդհանուր մաքսային գոտում են։ Այսինքն այս պարագայում, եթե բոլոր մնացած հավասար պայմաններում մեզ հիմա ձեռքը տալի ԵԱՏՄ-ից դուրս գալ եւ մտնել Եվրոասոցիացիան փաստաթուղթը ներկայացնել եւ դառնալ եվրոպական մաքսային միության անդամ, որտեղ այդ պարագայում մենք Եվրամիության հետ հայտնվում ենք ֆիզիկական սահմանի առկայությամբ, սահման արդեն սահման չի, ֆիզիկապես կցված նույն բանում ենք, նույն մաքսային գոտինը հասկանում եք, ի տարբերություն ԵԱՏՄ-ի, որտեղ որ մենք միևնույնն է մնում ենք Վրաստանի, Ադրբեջան, ում ուզում եք ասեք աշխարհում, միևնույնն է մենք համընդհանուր բան չունենք։ Նույնիսկ այն որ Իրանը յանի թե դարել է ԵԱՏՄ-ի անդամ, դա ոչ ոք չի փոխում։ ԵԱՏՄ-ի փակվելը ամենալավ տարբերակն է Հայաստանում, որովհետև մենք այդ պարագայում հայտնվում, ну, իհարկե ԵՄ-ին դիմելու պարագայում ԵՄ-ի բանով հայտնվելով նույն մաքսային գոտու մեջ մենք
ֆիզիկապես կպնում ենք եւ առնվազն լոգիստիկ ծախսերը Թուրքիան նկատի ունի։ Հա իհարկե Թուրքիան անդամ է Թուրքիան Եվրամիության հետ Թուրքիան Նորվեգիան բան դրանք բոլորը որոնք բան են բայց միևնույն Շվեյցարիան իրանք բոլորը այդ համընդհանուր բանի մեջ են գոտու մեջ են իսկ դա նշանակում է մաքսատուրքերի բացակայություն բան բավականին լուրջ հետաքրքիր բան կա նու ոչ թե բացակայություն այլ բալանսավորում էլի որ դու արդեն ընդեղի ես տեսա հա դժվար է լինելու ինչ որ մի ժամանակահատված տարի կես դժվար է լինելու բայց եկեք մեզ ճիշտ գնահատենք էլի հայկական ձեռնարկատիրական ոգին որը կա որը ասենք սաղ աշխարհը ասենք հայերից առևտուր անել սովորել ինչն է խնդրեմը որ մենք ասենք չգիտեմ արտադրյալ ստանդարտի իրականացումը այդ այնքան բարդ բան չի որ դրա պատճառով մենք պետք է մնանք բան սուզվող տիտանիկին կծված էլի Բայց հիմա դուք տեսնում եք քայլեր գործողություններ մենք Նիկոլ Փաշինյանից հայտարարություններ ենք լսում որ եւ ԵՄ ենք գնում ստացվում է իր հայտարարություններից եւ Ռուսաստանի հետ ենք շարունակում պահպանել մեր արկա այդ ՀԱՏՄ-ի հետ ենք շարունակում պահպանել մեր արկա հարաբերությունները այդպես հնարավոր է ոչ միանշանակ ոչ բոլորը այդ են ասում ոչ ամենահետաքրքիրն է որ մենք օրենքի պահանջ ունենք այդ օրենքի պահանջը ձևակերպված է Եվրաքվեի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունը օրենք ունի ընդունված ազգային ժողովով ընդ որում ԿՊ-ն ինքը իր կոտրած ձեռքով կողմը կվերարկի դրան որ Հայաստանի Հանրապետությունը պետք է գործողություններ իրականացնի Եվրամիությանը անդամակցելու համար հետևաբար ցանկացած գործողություն որը հակասում է դրան այսինքն ՀԱՏՄ-ի հետ նոր համաձայնագրեր Շանհայի համագործակցության դիմել բան այդ բոլորը օրենքին հակասում է եւ զուտ իրավաբանական տեսանկյունից զուտ իրավական տեսանկյունից չգիտեմ տրամաբանության բարոյականության եւ բան մենք ուղղակի պետք է հիմա մանր դուրս գանք ԵՄ անում է դա Նիկոլ Փաշինյանը ոչ չի անում Դե մենք ստանդարտներին կհամապատասխանեցնենք Հայաստանը Եվրոպան կընդունի լավ չի ընդունի կունենանք ԵՄ-ին չափանիշներին համապատասխան դրա համար նորից եմ ասում այստեղ նորից որտեվ արդեն մի անգամ ասել եմ բայց մի հատ էլ ձևակերպեմ դանդաղ ու մանրամասն որ ինքս հասկանամ ասում տեսեք Եվրամիության ստանդարտները ստեղծված են Եվրամիության համար հետևաբար եթե երկիրը Եվրամիության մեջ չի այսինքն քաղաքական օրենսդրական բոլոր մնացած ինստիտուտները հարմոնիզացված չեն Եվրամիության հետ այդ ստանդարտները բավարար չեն ես էլ եմ ասում կա որ եթե Նիկոլ Փաշինյանը ասել շվեյցարական ստանդարտներն են ես կասեի օքեյ լավ է ինքը ուզում է միշտ լինի Եվրամիության հետ այսպես կծված բայց պատրաստ չի Եվրամիության քաղաքական որոշումները բերել իր երկրում տենց հալած յուղի տեղ անցկացնել այդ մի պատմություն է բայց երբ Նիկոլ Փաշինյանը ասում է որ մենք Եվրամիության ստանդարտները կվերցնենք իրականացնենք ինքը խուսափում է պատասխանատվությունից որտեղ եթե դու Եվրոասոցիացիան փաստաթուղթ ես տալի եւ այդ փաստաթղթի համաձայն քեզ տրվում է այդ ցանկը որ դու պետք է անես Եվրամիությունը նաեւ գալիս է քեզ տալիս է էքսպերտիզա մասնագետ է բերում ֆինանսավորում է որ այդ գործընթացը չնստի քո բյուջեի վրա Նիկոլ Փաշինյանի ասածը փաստացի նշանակում է որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջնորդը եւ քաղաքացիական պայմանագիր ինքը իրենով փաստորեն պատրաստվում է մեր գոյացած հարկերը ծախսել ստանդարտներ կիրառելու վրա որի վերջնական արդյունքը ժամկետ չունի եւ ընդհանրապես հայտնի չի կլինի թե չէ այսինքն հիմա ինքը ասում է չէ ստանդարտն եմ անում վաղը չեմ ուսորը որ ասենք ուր գնաց $2 միլիարդ ինքը կասի ոնց ես Եվրամիության ստանդարտն եմ իրականացնում օրինակ աբսուրդի բերենք որ հասկանանք հա ինչքան խնդալու բան ենք ասում շնաձկների ասենք որսի վերաբերվող ստանդարտը շատ լավ է որ դու 2 միլիարդ ծախսել ես դրա վրա դա Եվրամիության ստանդարտն է դե յուրե հարց չկա բայց չունենք չէ ծովուն ենք մեջը ջուր չկա
Հիմա հասկանում եք աբսուրդը։ Դու վերցնում ես, ասում ես ես Եվրամիության ստանդարտները կվերցնեմ կիրառեմ։ Դիլետանտի շատ մակերեսային, շատ քիչ տեղեկացված, վատ տեղեկացված կամ մանիպուլյատոր մարդու ճառա։ Եղբայր, այդ տենց չի արվում, ասում ես, որ ստանդարտներն ես վերցնում։ Վերցնում ես ստանդարտ, օրինակ, չգիտեմ, զենքի զինամթերքի արտադրության, առողջապահական համալիրի աշխատանքի, փաստաթղթաշրջանառության, որոնք ես վերցնում։ Հազարներով են այդ ստանդարտները, քիչ չեն։ Ու ամեն մեկը պահանջում է ահռելի գումար։ Դրա համար են մարդիկ, ասենք դու Լեհաստանից հարուստ չես ու հզոր չես, կամ ասենք նույն Խորվաթիայից, կամ որևիցե մի երկրից, որը վերջի 20 տարվա մեջ դարձել է Եվրամիության անդամ։ Եղբայր, մարդիկ ահռելի ծավալի աշխատանք են իրականացնում, ընդ որում Բրյուսելն էլ է միանում դրան, թե ֆինանսավորման, թե էքսպերտիզայի տեսանկյունից։ Հետևաբար Նիկոլի ասածը դա ուղղակի պոպուլիզմ է, հերթական անգամ խաբում է այն մարդկանց, ովքեր սրտանց ուզում են, որ Հայաստանը անդամակցի Եվրամիությանը, դառնա Եվրոպայի կտոր, բայց այդքան ժամանակ եւ ռեսուրս չունեն, որպեսզի խորանան, կարդան, հասկանան ինչ է ասում, խաբում է ընտրություններից առաջ նախընտրական սուտ է, որ ընտրությունների ժամանակ դու ոնց ես ասել եմ, չէ՞ մենք գնում ենք Եվրամիություն, ինչ եք ուզում։ Հենա ստանդարտներն եմ իրական, որ ստանդարտները։ Որոշում են կայացրել շինարարական ստանդարտները։ Շինարարական ստանդարտները իրականացնել է Ստավեսարը։ Երևանում մինչև հիմա կան շենքեր, որոնք նույնիսկ մեր հին ստանդարտներին չեն համապատասխանում, շինարարությունը գնում է։ Այդ շինարարական կազմակերպությունների հանդեպ դատական գործ մինչև հիմա չկա։ Հայտնի է, ասենք տարածքը վերցնում ես 30%-ը պետք է շենք կառուցվի, մնացածը նախատեսված է մանկական հրապարակ, բան, կանաչ գոտի եւ այլն եւ այլն։ Հիմա եթե ակտիվ քայլեր չկան դեպի ԵՄ գնալու, ինչու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը 26-ին ընդառաջ ակնկալիքներ ունի Մոսկվայից։ Չգիտեմ։ Ինքը սրտանց արևելյան մարդ է։ Պրոբլեմը նրանում չի, ինքը տիպիկ արևելյան մարդ է եւ յուր 40 այդ բան, ну, տենց ձևակերպումը իհարկե գեղեցկության համար է, 40 դախլչիները, իրանք այն տիպին են պատկանում, որ իրանք պետքա լավ ապրեն, շատ փող կթեն, այդ ռուսական մոդելն է, իրանք պետքա շատ փող ունենան, գնան Մոնակոները, գնան, չգիտեմ, այտենց ինչ-որ Բադեն-Բադենները, գնան Փարիզում տուն առնեն, բան, բայց սա մնացածը պետք է ստեղ իրանք այտենց նոքյարի պես պետք է աշխատեն, իրանք պետք է Եվրոպայի հետ կապ չունենան։ Ինչու՞, որովհետև եվրոպական մոդելի մեջ մեր այս 40 սուպեր դախլչիները, որ իրանց դնում են բիզնեսմենների մեյով եւ օլիգարխների ոյով մեջ, իրանք եվրոպական մակարդակով ոչ մեկ են, ժուլիկ են, ուղղակի ժուլիկ։ Այսինքն որևէ եվրոպական ֆինանսական աուդիտի եւ բանի ստանդարտ իրանք չեն անցնի։ Հիմա չասեն, որ մենք բերում ենք, ասենք, չգիտեմ, KPMG-ից աուդիտ են անցնում։ Չէ, դրա մասին չի խոսքը։ Գոյություն ունի հանրային պատասխանատվություն, հա, social responsibility, որ դու ասենք ինչ-որ բան ես անում։ Գոյություն ունի քո աշխատողների հանդեպ վերաբերմունք, ասենք, առողջապահական ստանդարտներ կամ որոնք չես պահում։ Զուտ ֆինանսականը չի։ Դա օրինակ դու որ պատկերացնում ես եվրոպական ընկերություն, ինչի՞ է տենց ծանր Եվրոպան, որտեղ եվրոպական ցանկացած կորպորացիա ունի պատասխանատվություն իր աշխատողների նկատմամբ, իր աշխատողների ընտանիքի նկատմամբ, շրջակա միջավայրի նկատմամբ, կլիմայի պատասխանատվություն կա, պետության նկատմամբ։ Այսինքն այս բոլոր գործոնները որպես համալիր դարձնում են եվրոպական կորպորացիա։ Դուք չեք տեսնի անուն, դու կա ինչ-որ անուն իհարկե, որը որ Ֆրանսիայում կամ Գերմանիայում կարող է հնչում, որպես ամենահարուստ մարդ, բայց դա ինքը տենց իրան չի դրսևորում, ոնց որ մեր 3 խանութ ունեցողները։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ունի ռուսական աջակցության կարիքը 26 ընտրություններին։ Նիկոլ Փաշինյանը մեծ հաշվով ռուսամետ, ես վերջերս ասացի ռուսամետ մարդիկ սկսեցին տվայտանքների մեջ ընկնել, լավ, ինքը սովետական մարդ է։ Սովետական ընդ որում անցումային շրջանում, որը որ չի հասկանում
նոր աշխարհը չի հասկանում, դրա համար հնի մեջ է անգնում։ Էդ է, այն որ իհարկե այդքան վատ չի որ բանը, տենց բայց օրինակը բերեմ, ասենք 5 ռուբլով գնում էինք Սոչի, Ադլեր, բան ինչ որ այս բանի մեջ է։ Իրան թվում է, որ այդ ինքը դա կարա վերականգնի։ Ինքը այդ իր երևի չստացված մանկության բաներն է ուզում վերականգնել։ Նիկոլ Փաշինյանը չի կարող լինել եվրոպական երկրի առաջնորդ։ Ոչ թե Եվրոպա գնացող երկրի առաջնորդ կարա լինի յուրաքանչյուր ոք, որովհետև Եվրոպայի համար Հայաստանը ընդունելի երկիր է, ազգը ընդունելի է։ Հիմա առաջնորդը լավ դե հիմա մարդեն սխալվել են, սրանք հունգարացի Կորբան են ընտրել, հա, ցենց բանը որ նայում ես, հենց չի որ շատ վատ է։ Բայց Նիկոլ Փաշինյանը որպես եվրոպական երկրի առաջնորդ բազմաթիվ խնդիրներ ունի։ Սկսած կեպկայով շենքի մեջ ման գալուց վերջացրած անկանոն չուկչակ ճարակներով եւ այդպես էլ չհասկանալով, որ երբ որ ազգային ժողովի ամբիոնից դու հայտարարություն ես անում, դու հայտարարություն չես անում գյուղամեջի զրուցարանում, էլի դու մենակ քո ամենասիրած համագյուղացիների հետ չես խոսում։ Դու խոսում ես ամբողջ աշխարհի հետ, ինչի հետևանքով առաջանում է նաեւ խնդիրներ միջազգային ասպարեզում իհարկե։ Իսկ ինչ վերաբերում է աջակցությունը ռուսական, ինքը Ռուսաստանին այսպես ձեռտվող պերսոնաժ է, քիչ է որ։ Ես ասում եմ, ձեռ է տալի, մարդը ոչ հապկից է դուրս գալի, ոչ ԵԱՏՄ-ից է դուրս գալիս, ոչ ռուսական բազան է փակում, ոչ փակում է ռուսական բանկերի աշխատանքը ստեղի հետ, ոչ իրականացնում է նորմալ ծրագիր, որը Հայաստանը կբերի եվրոպական ստանդարտներին, այսինքն հետագայում գոնե շանս կլինի։ Ոչ կրթական համակարգն է նորմալ զարգացնում, ոչ կառուցում է նորմալ ենթակառուցվածքն է, երկաթ գիծն էլ է կոնցեսիան թողում չնայած բոլորս գիտենք որ չի աշխատում։ Հա, օրինակ Հայաստանին անհրաժեշտ է որ երկաթ գիծը լինի Սյունիքով, այսինքն բայց Նիկոլ Փաշինյանը այնուհանդերձ մի ղեկավար է, որը անդադ Ռուսաստանի դեմ ինչ որ փաստեր է դնում այդ հրապարակավ ելույթներում, նման բան օրինակ Հայաստանից երբեք չի եղել։ Ինչու պետք է այդպիսի ղեկավարը ձեռնտու լինի Մոսկվայի համար։ Որովհետև երբ ինքը ասում է որ Ռուսաստանը ինչ որ հաշիվ է ներկայացնում ճակերտներով, իրականում հաշիվ ներկայացնելը որն է, մարտը բերն է բերան 21 թվականին ասում է ես նշանակել եմ Ռուսաստանի գործակալին պաշտպանության նախարար։ Ես բերել եմ ինչ որ մի հատ փոխնախարար, որը որ ռուսական շահեր է ապահովում։ Ռուսաստանից գալացող մարդուց չեն հարցնում փողը որտեղից ու ինչի, թույլ են տալի որ ինքը դնի։ Այսինքն Ռուսաստանի համար ըստ միջազգային մամուլի 15 միլիարդի ոսկի են լվանում եւ տալիս։ Այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը մի հատ կանգնի կասի դե դուք 20 թվին ոնց որ թե տենց ինչ որ լավ չվերաբերվեցիք, դե չի ասի ինչ։ Թե Նիկոլ Փաշինյանը ասել է Պուտինը ռազմական անձագործ։ Նիկոլ Փաշինյանը ասել է որ Պուտինը պատասխանատու է Արցախի էթնիկ զտման համար։ Նիկոլ Փաշինյանը ասել է որ Հայաստանի ավելի քան 50%-ը մտածում է որ հոկտեմբերի 27-ը արել է Պուտինը անձամբ։ Ինչի մասին է խոսքը։ Ով է, որ կտորն է, այտենց էլ ասում գնում ենք Եվրոպա, բայց չի գնում։ Իսկ ընդդիմությունը ունի ռուսական աջակցության կարգ, օրինակ թերթերը գրում են, որ Քոչարյանն է հանդիպել Կիրիենկոյի հետ եւ քննարկել են հենց ընտրական գործընթացները։ Դա քիրա Քոչարյանը որ նախագահ էր, Կիրիենկոն ինչ էր, բան էր, ընդդիմություն էր, հա, SPS-ի Կիրիենկոն էր, Kinder Surprise։ Դե չգիտեմ, իրականում առանց Ռուսաստանի հիմա թե Նիկոլը եւ թե ընդդիմությունը պայքարում են Ռուսաստանի հետ բարի դրացական հարաբերությունների ինչ որտեղ։ Այս իրանք նույնն են, տարբերություն չկա։ Ունի աջակցություն, թե չունի, առանց Ռուսաստանի աջակցության այնինչ ենթադրաբար դու ես գիտեմ ում մասին ես, հա, խոսում։ Իրանք առանց Ռուսաստանի աջակցության գոյություն չունի։ Իրանք բնության մեջ գոյություն չունի։ Իրանց առաջարկվող մոդելը գոյություն չունի։ Իրանց առաջարկվող մոդելը այդ բանն է, գուբերնիա։ Այսինքն ամբողջությամբ հանձնվել Ռուսաստանին դառնալ Լուգանդոնիայի պես մի հատ տարածք իրանք ստե գուբերնատոր նստեն, լիքը փող առնեն առանց պատասխանատվության։ Ինչի է այդ մարդկանց մոտ։ Իրանք դրանք ընդհանրապես ուրիշ երկրում, ուրիշ իրավիճակում չեն կարող ապրել։ Այդ մոդելը ինչի է ձեռնտու, որովհետև իրանք կարողանում են ֆանտազիա չունեն իրենց իրականում
իրանց պատկերացրած շատ փողը միջազգային մասշտաբներով ընդհանրապես փող չի։ Իրանք այդ շատ փողը ուզում են ունենան, պատասխանատվությունը բրախեն մեկի վրա։ Թողեն Ռուսաստանի վրա ասեն, որ ասեն ինչի օրինակ էսի չեկան, չեն կարա Ռուսաստանը չի թողում, չնայած Ռուսաստանի ընդհանրապես կոնկրետ այդ հարցը կարող են որ ասում 1980 ոտերին չլինի։ Ասենք Ռուսաստանում ոչ մեկ չի իմանա որ Հայաստանում այդպես հարց կա։ Այդ ինքնա բանն է, ցենզուրան է, հա, ոնց որ մի պահ կար որ ինչ որ խնդիրներ էր առաջանում բան, դե ես այն ժամանակ վերլուծություններ էի անում պետական մակարդակով ասենք պետք է պատվեր տային, հետո կանչում ասում ինչի ապա դու հակառուսական ես Մոսկվայից պրոբլեմ կլինի։ Խի Մոսկվայից պրոբլեմ կլինի, ինչը պրոբլեմ կլինի, թե Մոսկվայում շատ գիտեն ես ինչ։ Չէ, ուղղակի տենց հարմար չէ, պետք չէ։ Այդ բանը էլի պատրվակ լավ է, պահկվել ինչ որ մի մեծ բանի հետևում։ Ոչնչություն, հա, պահկվել։ Վտանգ կա որ Ռուսաստանը կունենա իր ազդեցությունը 26 թվականի ընտրությունների վրա։ Դուք ունի, բա Նիկոլ Փաշինյանը ինչ էսքան պատմում են։ Նիկոլ Փաշինյանը ինչ որ բան որ ասում է խիչ եք գնում, ասում է վտանգ կա Ռուսաստանից։ Նույն մոդելն է։ Տարբերությունը Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի կառավարությանն է, որ Սերժ Սարգսյանի ժամանակ ասֆալտը բռնում էին ընտրություններից 45-50 օր առաջ, Նիկոլ Փաշինյանի ժամանակ 9 ամիս առաջ։ Չէ, բայց հիմա տեղեր կա փռում են, որ ընդհանրապես նախկինում չէին փռում։ Բայց մոդելը դա նույնն է, ասֆալտ են փռում, չէ։ Այն վաղտել էին դպրոցի տանիք էին սարքում, հիմա ամբողջ դպրոցն է սարքում։ Հա, դա փոխվել է։ Այսինքն բյուջեն մի քիչ մեծացել է, որը ծախսում է ժողովրդի վրա, բայց չի էլ կարա այլ կերպ, որովհետև արդեն փակ չի Հայաստանը։ Հայաստանում կան եվրոպական դիտորդներ, եվրոպական դիտորդական առաքելությունը ապահովում է Հայաստանի անվտանգությունը։ Ինքը չի կարա տենց, ինքը պետք է գնա Մակրոնի մոտ, ինքը պետք է գնա հեծանիվ քշի Կոպենհագենում եւ այլն, այդ ամեն ինչը կա։ Այսինքն մի փոքր ոնց որ մի level up ա եղել, բայց մոդելը դա նույնն է։ Ինչ ենք անում, դպրոց ենք սարքում, ասֆալտ ենք փռում։ Դե Մոլդովային ոնց հաջողվեց հաղթահարել այդ բանը։ Մոլդովային ինչ է հաղթահարել։ Ռուսական ազդեցությունը։ Այո։ Մոլդովան շրջապատված է Ուկրաինայով եւ Ռումինիայով։ Ու մի փոքր ընդկա բան, Սլովակիա, Հունգարիա։ Չես կարա այտենց տեղ չլինես բանը։ Դու սկսեցին աշխատել։ Ռումինիայի ընտրություններից հետո ամբողջ Եվրամիությունը հասկացավ, որ այդ հարցը շատ լուրջ է եւ պետքա ռուսական ագենտուրայի դեմ աշխատել։ Եվ աշխատեցին։ Շատերին ձերբակալեցին, թույլ չտվեցին ընտրությունների մասնակցել, փակեցին եթերները, բանը։ Նիկոլ Փաշինյանը դե անհանգստանում է ռուսական բանը, թող փակի եթերները։ Ուղղակի փակի։ Sputnik, TASS, Vesti, բան, ամեն տան մեջ կա, դու փակի։ Շատ հեշտ է դա արվում։ Ընդ որում ոչ թե արգելական, որ չասեն խոսքի ազատության վրա ազդում, տենց չի։ Կանչում ես, թիմն է, չգիտեմ, Viva-ն է, այլով է, դու տենց բան տալի, հեռուստատեսությամբ տալիս։ Կանչում ես, ասում ես եղբայր, ուրեմն ռուսական, լրատվական, գաղափարախոսական, ցանկացած ալիքը, եթե դու հեռարձակում ես, լավ ես անում, հալալա, ուրեմն ամեն բաժանորդի համար, ամեն ալիքի համար, ամեն օրվա դիմաց 1 միլիոն դրամ ինձ փող կտաս, հասկացար։ Գիտեք ինչքան կտևի այդ ալիքների գոյությունը, 10 րոպե։ Հենց լսեն, SMS կանենք, ասեն անջատեք, սա вообще ոչ մի հատ չլինի։ Ու դու չես արգելում, դու խոսքի ազատություն չես բանում։ Ասես անում ես, լավ ես անում, պրոբլեմ չունես դու։ Ուղղակի որ Vesti կամ չգիտեմ էլ ինչ կան, դե Vesti-ն մի 75 հատ է, կամ Zvezda, բան։ Այտենց բան հեռարձակում ես, լավ ես անում, 10000 բաժանորդ ունես։ Ամեն օրվա համար, ամեն ալիքի համար անգամ 10000 1 միլիոն դրամ։ Ու ինչ ուզում ես արա։ Համ բյուջեն կլծվի, համ տենց ինչ-որ թեման կփոխվի։ Ընդ որում այդ չպետք է լինի 5000 դրամ, որ նրանք չգան գցեն բաժանորդների վրա կամ Ռուսաստանը չասի, ես այդ փողը կտամ։ Չէ, պետք է նենց թիվը լինի, որ Ռուսաստանը չկարանա այդ փողը տալ։ Ու всё, թեման փակվում է։ Ժողովուրդ լուծումներ կան, լիքը լուծումներ կան։ Խոսքի ազատությունը ապահովված է, բոլոր կոնվենցիաները ապահովված են։ Դժվար Եվրոպայում ինչ-որ մեկը կանգնի, ասի, այ դու ռուսական ալիքները փակում ես, դրա համար Ռոսատրոդնիչտվան փակեք։ Փակեք ուղղակի, դա պետական է։ Բայց նաև կուզի օրինակ Կրեմլը Քոչարյանին, Սամվել Կարապետյանին ինչ որ հարցերում աջակցելով դա որպես
Նիկոլ Փաշինյանի դեմ գործիք ունենա։ Նիկոլ Փաշինյանի դեմ հիմնական ուժերը դա ոչ Ռոբերտ Քոչարյանն է, ոչ Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը յուր թիմերով շատ հանգիստ գոյատևում էին Նիկոլ Փաշինյանի հետ մեկ թիմում, ասենք մայիսից մինչև նոյեմբեր ընտրություններ, դեկտեմբեր։ Ու դրանից հետո էլ նորմալ։ Ինչ ասենք 3 տարին մեկ տանել Ռոբերտ Քոչարյանին դատավարություն անցկացնել այդ եղավ բան պայքարում ենք բանի ոչ չէ նույնն է ժողովուրդ ԿՊ-ն նախկինների ժամանակվա ստեղծված կառույց է եւ ինքը իրենով տանում է նախկինների ոգին դեպի առաջ մինչեւ ԿՊ-ն իշխանությանը մենք նախկիններից չենք ազատվում խոսքը վատ բանի մասին չի ժողովուրդ դա բնական է չես կարող այլ կերպ էտա այլ բան չկա Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը հակադարձում է Ալիևին Զանգեզուրի միջանցք արտահայտության հետ կապված, ՄԱԿ-ում խոսեց այդ մասին, ԵԽԽՎ-ում ավելի բռնկուն խոսեց այդ մասին, ասում է քարտեզի վրա ցույց տվեք եւ այլն, եւ պարզաբանում էր պահանջել Կոպենհագենում հանդիպում տեղի ունեցավ, ըստ ձեզ այդ պարզաբանումը Նիկոլ Փաշինյանը ստացավ թե ոչ։ Սենց ասեմ, ոչը որն է դա պարզաբանման կարիք չէ, ես թույլ եմ տալի Նիկոլ Փաշինյանին իմ հեղինակային իրավունքները պահելով հաջորդ անգամ ասել միջանցքը ցյունեմ։ Չի լինելու խաղաղություն, ես չգիտեմ ինքը ինչ է խոսում։ Ալիևի հիմիկվա բացատրեմ ինչու։ Նավթի գները անկում են։ Բացի դրանից Բաքու-Ջեյհան նավթամուղը շատերը ստեղ ուշադրություն չեն դարձրել։ Պղծվել է։ Մեջը նյութ են լցրել, որը պետք է մաքրվի։ Այդ մինչև չմաքրվեց, դրա եկամուտները զրոյական են։ Չունին եկամուտ։ Ինքը խնդրեմ է։ Ինքը այդ ագրեսիայի բանը պետք է շարունակի ճար չունի Ալիևը։ Ոչ թե արդարացնում եմ, այլ ուղղակի բազմիցս ասել եմ, որ Ադրբեջանի հետ խաղաղություն կարա լինի, մենակ ժողովրդավարական Ադրբեջանը չի դադարելու դա ասել։ Որտեւ ինքը չի կարա այլ բան ասել։ Ինքը չի կարա կանգնի իր հասարակությանը ասի Հայաստանի հետ խաղաղությունը, որտեվ իր երկրորդ թե երրորդ դասարանի գրքերից սկսած հայատյացության դասընթացներ կան։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ինչ է կարծում, որ ինքը ասեց խաղաղություն ու կլինի խաղաղություն, չի լինի այդ խաղաղություն։ Եթե իրանք ասում են, որ հայերը կարող են Նախիջևանի տարածքով ոնց չէ, չեն կարա։ Չեն կարա, որովհետև ամիսը մեկ-մեկին կբռնեն կմորթեն։ Հաղ հետո մեկին կբռնեն կդատեն կամ կասեն վազելով փախավ Թուրքիա։ Չես կարա դու չես կարա դու հայատյացության հետ գործ ունես։ Այդ չի բուժվում։ Ու ոչ, դա չի լինելու։ Եվ Տրամպի ուղին չի փրկում։ Դրա չնայած դա ուղի չի, դա բան է, փակ ուղի է, բայց ամեն դեպքում գոյություն չունի ոչ մի իրավիճակ, երբ այդ Տրամպի փակ ուղին գործում է։ Տրամպի փակ ուղին գործելու համար ամբողջ Կենտրոնական Ասիան եւ Ադրբեջանը պետք է լինեն կայուն։ Այսինքն 4 երկիր կայուն, պլյուս Ադրբեջան, կայուն, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները կայուն, Թուրքիան կայուն եւ հետաքրքրված։ Ուրեմն որպեսզի սա գործի, ընդ որում սա բեկապ է, այսինքն սա հիմնական ճանապարհը չէ, որ ասում են միջին միջանցք։ Միջին միջանցքի հիմնական ճանապարհը տեղով չանցքում։ Այս բոլոր հավանականությունները երևի մեր կառավարությունում չգիտեմ, տեղյակ չեն, հավանականությունները բազմապատկվում են։ Օրինակ, որ երկու իրադարձություն, երկու բան ունենք, 1/4 հավանականությամբ, 1/4, 25%, հա։ Իրանց բազմապատկված, այսինքն եւ հավանականությունը 1/16։ Այսինքն ինքը կրճատվում է, բազմապատկվում է։ Հիմա 5 երկիր կա, որ պետք է կայուն լինեն։ Անհնար է, սա հավանական չի։ Սա անհնար է, որտեղ դրանք բոլորը տոտալիտար երկրներ են։ Եվ այս 5 երկրի կայունությունը ինչ է բերելու։ Եթե այս բոլորը կայուն լինի, տեսեք, Թուրքիա-Ղազախստան ապրանքաշրջանառությունը 32 թե 33 թվին Էրդողանը պատրաստվում է հասնել $3 միլիարդ։ $3 միլիարդ։
Լուրջ եք ասում։ Այսինքն այս սաղ պատմությունն է, մեղրին բան սարքելը, ջարդելը, սարերը բացելը ադրբեջանցիների համար այդ սաղ ճանապարհը ադրբեջանցիների թուրքերի, հա, Սելջուկ բոլշևիկյան այդ հրեշին ստեղծելը նրա համար է, որ այս բանով տարածքով 3.5 կամ ասենք 7.5 միլիարդ դոլար բան պատտվի ապրանքաշրջանառություն ունի։ Համաշխարհային առումով սա ոչ մեկին ձեռք չի տալ, չի լինելու ներդրում, որովհետև մենակ ես չի որ սա գիտեմ։ Յուրաքանչյուր մարդով մի քիչ գոնե հասկանում եմ միջազգային հարաբերությունը, գիտակցում եմ, որ այդ բանը Տրամպի ճանապարհը Բաքուի է ինչ։ Ինքը տնտեսական պրոյեկտ չի, ինքը քաղաքական պրոյեկտ է։ Ինքը քաղաքական պրոյեկտ է, որը թույլ է տալու, որպեսզի Ադրբեջանը Նախճեվանի հետ կապնվի, ու դա Հայաստանին ընդհանրապես պետք չի։ Ընդհանրապես պետք չի։ Ну, в смысле, եթե մենք դրա դիմաց ոչինչ չենք ստանում, իսկ մենք դրա դիմաց ոչինչ չենք ստանում։ Որտեվ մենք դրա դիմաց պիտի ստանենք կամ Թուրքիայի սահմանի բացում, կամ որ ապրանքները պետք է գան Գյումրիով մտնեն, որ Գյումրիի երկաթգիծը կառուցի ռուսների ձեռքից ի վերջո վերցնեն։ Կամ ինչ-որ տես մի բան, բայց մենք ոչ մի չենք ստանում դրա դիմաց։ Ընդհանրապես ոչինչ։ Հասկանում եք, ոչինչ, 0։ Փոխադարձ առավելություններով Փոխադարձ առավելություններ չկան, գոյություն չունեն փոխադարձ առավելություններ, որոնք որ ենթադրում են, որ դուք երասխից Նախճեվանու Օրդուբադով բան կգնաք մեղրի, ինչ փոխադարձ առավելություն ատեղ։ Ինչ ունես դու այդքան մեղրի գնալու։ Հայաստանը պետք է երկաթգիծ կառուցի, մեղրի, քաջարան, կապան կամ գորիստ կարա չմտնի, բայց Սիսիան ու դուրս գա, ասենք, բան, դեպի Ուրցաձոր, դեպի գա Երևան երկաթգիծ, որ լինի մեր երկաթգիծը։ Ու դա մոտավորապես 1.5-ից 2 միլիարդ դոլար է։ Այսինքն հիմա Փաշինյան-Ալիևես հերակա բանավեճը շարունակվելու է։ Չգիտեմ, բայց չի լինելու այն ինչ որ իրանք պլանում։ Հա, իհարկե, տեսեք, Ալիևը հետ չի կանգնելու։ Կարող է Փաշինյանը հետ կանգնի, տեղավորվի դրա մեջ։ Ոնց որ ինքը տեղավորվում է, որ իր մասին շատ վատ բաներ են ասում ռուսական եթերներով, եւ այդ եթերները 12 միլիոն դրամի տուշտուգանք մուծել, չէ, տուշտուգանք չէ նույնիսկ, ասենք լիցենզիա մուծելուց հետո Նիկոլ Փաշինյանին հայոյելու լիցենզիան 12 միլիոն դրամ է։ Տալիս ես եւ հայոյում ես, էտա։ Ըստ Մխիթար Հայրապետյանի։ Որտեվ Սալավյովը որ քֆուր էր տալի, Նիկոլին ինքը դա այդ հաղորդումը չկա այլևս եթերում, բայց Ալիևի եւ Փաշինյանի այս հերակա բան է, երկխոսություն ինչի է ի վերջո հանգեցնելու։ Ոչ մի բան։ Բայց ասում են Փաշինյանը տեսակ պահանջեց, այդ այսինքն հաշտ չի այն խոսույթի հետ, որ Ալիևն ունի։ Ադրբեջանը բանակի ծախսերը ավելացնում է, Նիկոլը փոքրացնում է։ Դու չես կարա պահանջես։ Դու կարաս պահանջես, եթե օրինակ ռուսական ժեխից, որը Սու-30-ն է, հրաժարվես։ Գնաս նորմալ եվրոպական կործանիչներ առնես։ Կառուցես նորմալ ՆԱՏՕ-ի ստանդարտներով բանակ։ Վերապատրաստվի սպայական անձնակազմի 90%-ը դուրս Եվրոպայում։ Ոչ թե 90%-ը Ռուսաստանում ձևի հետ, ձեռի հետ ձևի համար մի երկու հոգի ուղարկես Ամերիկա մի շաբաթով իրանք հետ գան սարքես, դա հրապարակես մնացածը լռես։ Ոչ թե սահմանապահ զորքերը շարունակեն գնալ Կուրգան վերապատրաստվելու FSB-ի զոնայում, այլ ասենք դրանք էլ ուղարկես, ասենք, չգիտեմ, ֆրանսիական ժանդարմերի կամ բան, Ամերիկա համապատասխան Կանզասում եկում, Կանզասը մեր գործընկեր նահանգն է, տանես Կանզասում վերապատրաստ։ Այսինքն սրա մասին է, դու դա չես անում։ Ոնց կարաս կանգնես Ալիևից բան պահանջես։ Ալիևը պետք է իմանա, որ բեղերը կխուզես, ականջները կկդրես, կսարքես չոբանի շուն։ Հակառակ դեպքում ինքը ասելու է։ Ինքը թուրք է։ Ինքը թուրք է, ընդ որում բան, խաղացող, գեմբլեր։ Իրա հերը իրան առանձնապես չէր սիրում, Մոսկվայում խաղում էր։ Կազինոներում միլիարդներ էր ծախսում։ Մոսկվայում իրան ճանաչող մարդիկ կային այն տարիներին, գիտեին, բանը, խաղցող։
նարկոման խաղցող։ Ինքը խաղադրույք է դրում։ Ինքը դնում է վաբանկա գնում, ասում է ես վեկալելու եմ։ Սյունիքն եմ վերցնելու, բանն եմ վերցնելու, Զանգեզուրի միջանցք ասելու եմ, ինչ ես անելու։ Դու կանգնես ասելու եմ, ինչ ես անելու։ Ոչ բանակ ունես, ոչ պատիվ ունես, ոչ բան ունես, ինչ ես ուզում։ Դա տեղդ վեր են գնա հեծանիվդ քշի։ Էսա խոսակցությունը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը կանգնում բերնե բերան ասում ուժեղ բանակը որն է, մենք մինչև հիմա չգիտենք ուժեղ բանակը որն է։ 8 տարի կառավարում ես չգիտես ուժեղ բանակը որն է։ Ինչ ես ձևեր թափում, որ երկիր ես կառավարում։ Անցած տարի էր, չի ասում, մենք ամեն օր բացահայտում են, որ բանի պետական կառավարման մեջ նորություններ եմ իմ համար լուրջ։ Ասենք բան մարդ չունի, կադրային քաղցա։ Պետության կառավարման մեջ ամեն օր նոր բաներ է բացահայտում, չգիտի բանակը ինչի համար է, չգիտի ԵԱՏՄ-ա թե Եվրոպայա, ժամանակ առ ժամանակ ասում է 3+3 չնայած այդ 3+3-ը ոչ մեկին էլ պետք չի, 3+3-ից 2-ը առնվազն խայտարակ պատժամիջոցների տակ են, Իրանին նորից մցրեցին, այն Վրաստանը կյանքում չի մասնակցի, ասում է ես ձեր հետ մի սեղան չեմ նստելու, գնում է դիմում է բան Շանհայում ասում է դե Պակիստանը դեմ չէր, բայց դեմ քվեարկեց։ Լուրջ եք ասում։ Ես չի ասենք լավ ներքինը նայեք։ Մենք երրորդ երամսակն բանի արտադրության անկում ունենք։ Դա մեծ հաշվով կոչվում է ռեցեսիա։ Արտադրության։ Այդ վիճակագրության բանը ինչ ունենք, արտադրության ոլորտում անկում ունենք։ Պարոն Սարգսյան, Մակրոնի եւ Փաշինյանի հանդիպումը այդ եվրոպական գագաթնաժողովի շրջանակներում կարող է որևէ դրական ազդեցություն ունենալ, թե դա զուտ ուղակի ոտքի վրա հանդիպում էր։ Չէ, կարող է դրականը որն է, ասենք Ֆրանսիայի հետ Հայաստանի հարաբերությունները դա մեր կայուն գոյատևման եւ զարգացման երաշխիքն է։ Կարող է միանշանակ կարող է կամ չէր կարա չլիներ, չէ՞։ Նորմալ է դա, ես դրան նորմալ եմ վերաբերում, որ կատեցման։ Մնացածը օքեյ է։ Լավ հարաբերություններ են, տենց է պետք է շարունակվեն։ Որովհետեւ խնդիր չեմ տեսնում Ֆրանսիայի հետ եւ այո, ես ընդհանուր առմամբ պրոեվրոպական քաղաքականության կողմնակից եմ, հետեւաբար պետք է մնացածների հետ էլ արդեն սկսել հանդիպել բացի Մակրոնից, բայց հա օքեյ է, ես շատ ուրախ եմ։ Նույն տեմպով շարունակվում է հայ-ֆրանսիական հարաբերությունները։ Հայ-ֆրանսիական հարաբերությունները տեղափոխվել են բան մակարդակ, այսինքն եթե sense դիտարկենք, իրանք արդեն ինստիտուցիոնալ մակարդակի շփումներ են։ Պարտադիր չի երկրի ղեկավարները ինչ-որ բանի մեջ խառնվել։ Նորմալ գնում է, ասենք։ Շատ դրական եւ ոնց ասեմ, կանոնակարգված կայուն գործընթաց է։ Պարոն Սարգսյան, Լեհաստանը պաշտոնապես հայտարարում է, որ այն բանից հետո, երբ ռուսական զինուժը հարվածել է Լվովի մարզին, լեհական ավիացիան երկինքի օդ է բարձրացել, ուժեղացված ծառայություն է, հաշվի առնելով նաև այն, որ սեպտեմբերին ռուսական անօդաչուները այդ երկրի տարածք էին մտել, ինչ է կարծում, սա զուտ ՆԱՏՕ անդամ պետությունների կողմից զգուշավորություն է, թե հնարավոր է Ռուսաստանը նաև Ռուսաստանից լրջագույն վտանգներ են սպասում։ Խնդիրը նրանում է, որ Ռուսաստանի քաղաքական եւ տնտեսական եւ ռազմական իրավիճակը պահանջում է հարաբերությունների սրացում ՆԱՏՕ-ի երկրների հետ։ Այսինքն ցանկացած ելք ձեռք է տալիս Պուտինին, ասենց որ ձևակերպեմ։ Եթե ինքը հիմա կարողանա ստանա հարված ՆԱՏՕ-ից, ինքը կարողանա իր բնակչությանը ասի, որ գիտեք ինչ կա, տեսեք ՆԱՏՕ-ն մեզ հարվածում է, մենք արդեն ՆԱՏՕ-ի հետ ենք կռիվ տալիս։ Եթե չստանա, կասի տեսեք ՆԱՏՕ-ն ոչնչություն է եւ մենք իրանց կզցնում ենք, եւ եթե սա դիվանագիտական լուրջ հետևանքներ առաջացնի, իր մոտ կստեղծվի հավելյալ հնարավորություն բնակչությանը պահել այդ շրջափակված ամրոցի կարգավիճակում։ Ինչի համար է սա պետք, որովհետեւ այս պահին ուկրաինական ճակատում իրավիճակը այդքան բարվոք չի։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերի ընթացքում Ռուսաստանը չնայած ահռելի զոհերի ավելի քիչ
առաջընթաց ունեցավ քանց օգոստոսին, դա նշանակում է, որ օպերացիան, որը որ սեպտեմբերին պետքա այն որ ասում է շրխկալեն ավարտվեր, Պակրովսկը պետքա վերցնեին, Դաբրապոլյան, դուրս գային, ասենք, մինչև հիմա Չասով Յարը չեն վերցրել, մինչև հիմա մարտեր են ընթանում նույն տեղերը, որտեղ որ ընթանում էին, ասենք, ամառվա սկզբին, կամ նույնիսկ Չասով Յարի դեպքում անցած տարվա սեպտեմբերից 1 տարվա կտրվածքով մարտերը բան չեն անում։ Սա նշանակում է, որ ընդհանուր առմամբ պատերազմը եկել է եւ մտել է փակուղի, դուրս ելք չկա։ Ավելին երկու կողմանի զոհերի քանակը այնքան է շատացել, որ նույնիսկ Ռուսաստանը կարողանում է ճնշող մեծամասնություն ստեղծել ընդամենը 1-2 կետում ամբողջ 1000-1200 կիլոմետրանոց ճակատի կտրվածքով ընդամենը 1-2 կետում է կարողանում նորմալ որն է, ասենք ինչ որ հետևակի գերակայությամբ օպերացիաներ իրականացնել։ Այս պարագայում ՆԱՏՕ-ի հետ հակնելը նորմալ է։ Ինքը պետքա ՆԱՏՕ-ի հետ գնա բախման, որպեսզի ապահովի իր բնակչության համար ընդունելի մոդել։ Լինի դա պատերազմը ավարտելու, այսինքն մենք պատերազմը ավարտում ենք, որովհետև ՆԱՏՕ-ն ուղիղ մտնում է պատերազմի մեջ, իսկ մենք օրինակ պատասխանատու երկիր ենք եւ չենք ուզում, ասենք, ինչ որ, չգիտեմ, միջուկային պատերազմ սկսենք։ Կամ ընդհակառակը։ Մենք ցույց ենք տալիս, որ ՆԱՏՕ-ն ոչնչությունն է, դրա համար մենք շարունակում ենք պատերազմը, դուք ընդհանրապես մտածելու բան չունեք, տեսեք ՆԱՏՕ-ի տարածքում մեր օդաչուները աշխատում են եւ ամեն ինչ նորմալ է։ Մյուս կողմից դա նաեւ կբերի հետեւյալի, որ ինքը ուզում է նաեւ ապացուցի, որ Տրամփի ադմինիստրացիան ՆԱՏՕ-ի հանդեպ ունի բացասական վերաբերմունք, տեսեք ՆԱՏՕ-ի տարածք մտնում ենք, մենք ռմբակոծում ենք, Ամերիկան ոչ բան չի անում։ Բայց Ամերիկան կտա Զելենսկու խնդրած հրթիռները թե ոչ։ Որ Մոսկվայի խորքը երկրի խորքին, այդ թվում նաև Մոսկվային հարվածելու համար։ Դե տեսեք, ամերիկյան իրականում նոմենկլատուրան հրթիռների շատ մեծ է։ Տոմահավք չի տալու, տոմահավք հնարավոր չի որ տա, որտեղ տոմահավքի կիրառումը եւ բանը պահանջում է հատուկ մասնագիտացում, հետո դրանցից տարեկան 50-ից 70 տա արտադրվելու եւ արդեն իսկ Reuters-ի տվյալներով Պենտագոնն էլ հայտարարել, որ չի տալու։ Ոնց որ շատ քիչ հավանական եմ համարում, բայց այլ հրթիռներ կտա։ Ինչի՞ չէ։ Պրոբլեմ չկա։ Փողա, մեկը փողը տալիս են, ինքը տալիս, ինքը վաճառում է, ինքը չի տալիս։ Ի տարբերություն Բայդենի ադմինիստրացիայի, որը նաև պատասխանատվություններ ստանձնել ընդհանուր առմամբ ժողովրդավարության եւ տոտալիտարիզմի դեմ պայքարի առումով Տրամփը ընդհանրապես զբաղվում է վաճառքներով։ Ну, ասենք փոխարինել են գլխավոր գործադիր տնօրենին, փոխարինել են, ասենք, բաների, sales manager-ով Ամերիկայում, մոտավորապես որ պատկերացնեք իրավիճակը։ Ամբողջ երկաթ կորպորացիան միած sales manager-ը բանանում։ Վլադիմիր Պուտինը կարծում է, որ դա հայ-ռուս-ամերիկյան հարաբերությունների վրա ազդեցություն են ունենալու, եթե այդ հրթիռները վաճառվեն։ Ինձ չի թվում, որ Վլադիմիր Պուտինի կարծիքը մեկին հետաքրքրում է։ Ընդհանրապես։ Ինձ թվում է Վլադիմիր Պուտինի կարծիքը որպես ռազմական հանցագործ եւ բան, ասենք նույնիսկ Ռուսաստանում շատ են ինչի հետաքրքրում։ Ինքը ուղղակի այնքան որ սիմվոլն է այս բանի, պատերազմի եւ վերջ։ Ինչ վերաբերում է Ամերիկային, դժվար։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Ես էլ եմ շնորհակալ։